այստեղ միացրել եմ էլեկտրական պղինձը եւ շատ թեթև շոգեխաշելու եմ բեբի բրոկլին։ Այստեղ արդեն ես սխտորը ճզմել եմ, ինչպես տեսնում եք, բրոկլիի վրա է։ Հիմա ես սա կլցնեմ պղինձի մեջ, այ այսպես։ Ահա, լցնում եւ տեղադրում ենք այստեղ։ Վրան ավելացնում ենք շատ քիչ ջուր։ Բավական է։ Այս կողքի վրա դնում ենք պղպեղը։ Ինչի համար պղպեղ սիրում ենք, թող պղպեղն էլ լինի հետը։ Եվ այսպես փակում ենք, ահա, կափարիչով։ Թողնում ենք մինչև շոգեխաշվի։ Շատ թեթև, կրկնում եմ։ Այստեղ մի քիչ բարձրացնում ենք։ Ահա, տեսեք, լույսը վառվեց։ Այստեղ էլ սունկն եմ եփում։ Տեսնում եք, կարագով, մի փոքրիկ աղ եւ այսպես։ Սա պատրաստ կլինի, կանջատենք։ Ասեմ, որ եփում եմ air fry-ի մեջ։ Հիմա ձեզ ցույց տամ air fry, ահա։ Բրոկլին պատրաստ է։ Ինչպես տեսնում եք, պղպեղները նույնպես, այստեղ իմ ափսեի մեջ ավելացրել եմ լոլիկ, մեկ ձու, կես կտոր ավոկադո եւ մեկ պանիր եմ ավելացնելու, սա այն պանիրն է, որ ես Costco-ից վերցրեցի, ասել եմ ձեզ ցույց կտամ։ Հիմա ես կբացեմ եւ ցույց կտամ։ Տեսեք, այստեղ այսպիսի բան կա, այսպես քաշում ենք եւ բացվում է։ Այսպես ենք անում, ներքև ենք քաշում։ Ահա, բացեցի, պանիրը այսպիսին է։ Հիմա պանիրը կդնենք այստեղ, այսպես գեղեցիկ։ Ես պանիր շատ եմ սիրում, առանց պանիրի կյանք չունեմ։ Այստեղից էլ սունկն ենք հանում։ Այստեղ էլ տոմատի հյութ եմ ես խմելու, բացել եմ արդեն, պատրաստել եմ։ Ահա իմ ճաշը պատրաստ է, այստեղ ասում են lunch։ Պատրաստ է, ասեմ, որ ես առավոտյան այդքան էլ շատ չեմ սիրում ուտել, դրա համար մեկտեղ եմ անում եւ այսպես ուտում եմ եւ որոշեցի, որ մսային ոչինչ չլինի, լինի բանջարեղենային, այստեղ կա սունկ, այստեղ կա ձու, ավոկադո, համեղ բանջարեղեն, ասեմ, որ հաստատ մսի տեղը իրենք կտան։ Եվ դրանից հետո ես այստեղ ունեմ համեղ մրգային ափսե, որտեղ որ տեղ են գտնում եւ մրգեր, եւ հատապտուղներ, եւ իմ տոմատի, պոմիդորի, այսինքն հյութը, ասեմ, որ խմեք, շատ օգտակար է։ Դուք էլ խմեք, անպայման խմեք եւ կերեք համեղ բանջարեղեններ, պատրաստեք այսպես եւ համեղ մրգեր կերեք։ Ասեմ, որ ես ոչ մի տեսակի ձեթ, յուղ չէի ավելացրել բանջարեղենին, ինչպես ասել էի, մենք ավելացնելու ենք extra virgin olive oil, շատ համեղ են։ Հիմա այսպես կավելացնենք։ Ահա։ Դե ինչ, անուշ-անուշ, դուք է գնացեք վայելեք ձեր ուտելիքը, համեղ ուտելիքը, համեղ մրգերը, կերեք առողջ ուտելիք եւ միշտ եղեք առողջ։ Աստված օրհնի բոլորիս, Աստված բոլորիս հետ։ Դե ցտեսություն, կհանդիպենք կրկին շատ շուտով։ Ապրի իմ բալեն։ Պատիկին մանիկյուր ա անում։ Ստեղ նայեք։ Okay։ Թող։ Հիմա արի ասի անջատենք։ Հա։ Անուշկան ա սովորացնում Լեոնային, թե ոնց մանիկյուր անի։ Սրանք էլ կմաքրես, չմոռանալ։ Այս սրանք էլ կմաքրես, չմոռանալ։ Okay։ Ուզես մի անգամից արագ մաքրի, այտենց մի մնա վրան։ Հիմա այս մեկը արա, հետո բութը։ Ճակույտիկ, ճակույտիկ։ Դուր հիմա տեսնեմ մի հատ։ Ո՞նց։ Ասենց արագ պիտի ասենց մաքրես դու։ Արդեն մաքրին։ Հիմա եղունգները։ Դուր։ Ես Այստեղ ա դրած, նայ։ Վերցնում ես եղունգները, եղունգներն ենք կլանում։ Պիտի առաջինը եղունգներ։ Հիմա այս մեկը եղավ, թե չեղավ, Լիոնա։ Եղավ։ Եղավ, դե հիմա վերցնում ենք, կլե ենք անում եղունգին։ Սինց ես կքսեմ վրան, դու կդնես եղունգը, հա։ Չէ, եղունգը վերցրու, դու ես եղունգը դնելու։ Դժվար է այս մասը։ Պիտի անենց անես, որ ծուռ չլինի ինքը։ Հա։ Սպասում մի քիչ էլ սոս ինձ անեմ։ Հետո։ Օպրի ողջիկ, օպրի, օպրի, օպրի։ Իմ պստլիկ մատերով հələ ոնց է եղունգը կպցնում։ Տեսնում, հələ մի հատ թող։ Այտենց մի հələ թող, թող Լիոնա։ Քսիր տատի մատերին սա հələ մի հատ թող։ Այտենց ես ուզում անես, հետո ասենց ուզում ես դնես, պահես մի քանի վայրկյան սպասես, դնես լույսի տակ։ Հիմա լույս միացնում ենք, որ տատին դնի եղունգը տակը, որ սոսինձը Միացի։ Cured լինի։ Ոնց միացած։ Օ, հետա։ Օй։ Okay, հիմա կարաս դնես եղունգդ մեջը։ Նայսի։ Wow, what is going on with this guy? I love you. I love this little guy. Այս գույնը քո դուրը գալիս է, տատի։ Okay, հիմա վերջին մասն է մնացել, արդեն սաղ պրծել ենք, պիտի այս cuticle-ի օյոլը քսեմ տատի եղունգներին, որ էս Ահա։ Դե գնահատական տվեք իմ աղջկաս արած գործին։ Ինձ թվում է այն մյուս անգամինս ավելի լավ էր, բայց այս մեկն էլ է լավ։ Բութդ մի հատ կարամ տեսնեմ։ Օй, այն մյուս ձեռքդ։ Անուշոտ ա գալիս Շատ ձմերուկի նման մի հատ cuticle-ի օյլից։ Cuticle-ի օյլից, հա։ Հեսա հոտ կտամ, որ դուք քաշեք։ Վերջ հարգելիներս, հələ։ Ինչ անուշ հոտ ա գալիս իրոք։ Սա էլ վերջին արդյունքը։ Երեխայ ա 10 տարեկան։ Ինչպես սարքեց գեղեցիկ։